Ողջույն, եթերում առաջ դեպի անցյալ հաղորդաշարն է։ Հայրիկ, ինձ դուր պարզ պարամետրեր եւ ես կհաշվեմ արևի կշիռը, աստղերի հեռավորությունն ու բոլոր լուսատուների ձգողականությունը, ասել է փոքրիկ, բայց արդեն իսկ օժտված հանճար Վիկտոր Համբարձումյանը։ Այսօրվա մեր հերոսը Վիկտոր Համբարձումյանն է, որի քննարկման համար տաղավար ենք հրավիրել Հայկ Հարությունյանին, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների թեկնածու, Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի Վիկտոր Համբարձումյանի անվան հյուրականի աշխատիտարանի փոխտնօրեն, բարի երեկո։ Հովհանես Պիկիչյան, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների թեկնածու, Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի Վիկտոր Համբարձումյանի անվան հյուրականի աշխատիտարանի ավագ գիտաշխատող, ողջույն, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Եվ վերջում Հայկ Աբրահամյան, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների թեկնածու, Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի Վիկտոր Համբարձումյանի անվան հյուրականի աշխատիտարանի գիտաշխատող։ Շնորհակալ ենք, որ այսօրվա մեր հյուրն եք, եւ ես կխնդրեմ, քանի որ ունենք տեսանյութ, թե որքանով են ծանոթ Վիկտոր Համբարձումյանի անվանը մեր հայրենակիցները, կուզենք մինչ տեսանյութը խնդրել ձեզ երկու բառով ամեն մեկը, եթե կարելի է, ներկայացնել Վիկտոր Համբարձումյանին։ Խնդրեմ։ Ընդհանրապես Համբարձումյանին, Վիկտոր Համբարձումյանին երկու բառով ներկայացնելը բավականին դժվար է, որովհետև նույնիսկ հատորները բավական չեն, քանի որ ի տարբերություն շատ մեր մարդկանց, Համբարձումյանը այնքան բազմացավալ ու բազմաշերտ անձնավորություն է, որը զբաղվում է գիտությունից մինչև դիվանագիտություն, գիտության կազմակերպումից ազգային, այսպես մակարդակով մինչև միջազգային մակարդակը, բայց կարծում եմ գուցե մեր զրույցի ընթացքում կփորձենք այդ ամենը վերհանել։ Անշուշտ, պարոն Պիկիչյան, մենք միշտ ենք ավելի մանրամասն քննարկում մեր հյուրերին, բայց այս պահին երկու բառով եթե կարողանաք բնութագրել։ 20-րդ դարի մեծագույն աստղաֆիզիկոսն է Վիկտոր Համբարձումյանը, եւ առաջին որ պետք է նշենք նրա ներդրումը ժամանակից տիեզերաճանաչողական աշխարհացքում, որ նա հեղափոխականորեն փոխեց մինչև ինքը եղած պատկերացումները տիեզերքում տիեզերական մարմինների առաջացման ու զարգացման հարցերի շուրջ։ Շնորհակալություն։ Նա նոր աշխարհայաց պարգևեց մարդկության այդ առումով։ Այո, շնորհակալ։ Նա երկրորդ հեղափոխական է Կոպեռնիկոսի հետո։ Խնդրեմ, պարոն Աբրամյան։ Ես միանալացնեմ, որ Վիկտոր Համբարձումյանը այն եզակի ազնվորություններից մեկն էր, որը Հայաստանում ստեղծեց աշխատիտարանը եւ իր շնորհիվ Հայաստանում սկսեց զարգանալ աշխատիտությունը։ Եւ ճանաչվեց աշխատիտարանը վերջնական դրա շնորհիվ։ Շնորհակալություն, այս պահին տեսնենք, թե որքանով են ծանոթ Վիկտոր Համբարձումյան անվանը մեր հայրենակիցները, խնդրեմ։ Աստղագետ, աստղաբան, գիտնական գիտությունների ակադեմիայի թղթակից անդամ ղեկավար, աշխարհահռչակ աստղագետ, աստրոֆիզիկոս, մեծ մարդա ու մեծ անուն հայը։ Վիկտոր Համբարձումյանի աշխատիտարան մենք ունենք, նա աստղագետ է։ Ո՞վ է Վիկտոր Համբարձումյանը։ Շտանգիստ է, հա։ Ո՞վ է Վիկտոր Համբարձումյանը։ Ո՞վ է Վիկտոր Համբարձումյանը։ Աստղագետ։ Աստղագետ։ Պատ ճանաչելը։ Ձեզ, ո՞վ է Վիկտոր Համբարձումյանը։ Ես այդ հարցը ձեզ տվեք, ես գիտեմ, դուք ձեր մաս, աստրոֆիզիկ, հայտնի համաշխարհային, մեր ուրիշ հարց չտար։ Աստղագետ։ Միաժամանակ աշխարհի մի քանի տասնյակ ակադեմիաների եւ գիտական ընկերությունների անդամ էր Վիկտոր Համբարձումյանը, որին ճանաչում էին այնքանով, որքանով։ Ասացեք, խնդրեմ, նախ որպես քաղաքացի, հա, գող եք այս պատկերից։ Ընդհանրապես ասած, արժեքները այնպեսի մի խեղաթյուրում է տեղի ունենում, որ նման հարցազրույցներից երբեք գող լինել չի կարելի, քանի որ մարդիկ ցան չճանաչել այն մարդկանց, այն արժեքները, որ մենք ունեցել ենք։ Տեսեք, ասեցիք երկու բառով ներկայացրեք, այս ժամանակ ներկայացրեք, հիմա ասեմ։ Ահա հիմա արդեն մանրամասն կխոսենք։ Համբարձումյանը, երբ ամեն անգամ, երբ փորձում եմ ներկայացնել Համբարձումյանին, այդպես
մեկ երկու բառով դա միշտ ասում եմ ամենահամեստ մարդ է եւ ամենաանհամեստ գիտնականը քանի որ նա իսկապես մարդկային հարթակի վրա մարդկանց մեջ իրեն պահում էր շատ համեստ գնում էր ասենք աշխատարանում սկսած վերջին պահակից չնայած ասում վերջին ոչ մի մարդու ինքն էր մոտենում բարևում գնում հարցնում ինչպես եք իսկ գիտության մեջ ամենաբարդ խնդիրներում նա փորձում էր կոտրել բոլոր գույցուն ունեցող կարծատիպերը եւ ստեղծել նոր ուղղություններ այսինքն մի քանի ուղղություններում փաստորեն համբարձումանը համաշխարհային գիտության մեջ ստեղծեց նոր ուղղություններ ըստ որում այդ ուղղությունները իրենց տրամաբանությամբ հակառակ էին ուղված միջև այդ գույցուն ունեցող պատկերացումներին այդ իմաստով իհարկե համբարձումանը շատ ման է փոխել գիտության մեջ եւ կարելի ասել որ 20-րդ դարի երկրորդ կեսի աստղաֆիզիկան աստղագիտությունը զարգացավ հենց այն ուղղություններով որոնք ստեղծել կանխագծել եւ որոշի իմաստով նաեւ կանխատեսել էր համբարձումանը ինչպիսի հետազոտությունները պետք է արվեն ինչ նոր արդյունքներ պետք է ստացվեն սկսած նրանից որ համբարձումանն էր առաջինը որ ասաց որ աստղերը այսօր են ծնվում միջև դա բացառվում էր բոլորը համարում էին որ աստղերը մի ժամանակ ծնվում են ու այլևս չեն ծնվում նա որ գոյությունն աստղային համակարգ կեր կոչվում են գալակտիկաներ որ գալակտիկաների միջուկները դրանք հանդեսանում են այդ գալակտիկաների բոլոր աստղերի բնորանը որտեղից նրանք առաջացել այդ նյութից են առաջացել եւ մի շատ հետաքրքիր բան արդեն ոչ թե գիտական այլ նաեւ գիտության վերաբերյալ որ համբարձումանը ասում էր որ 21-րդ դարը լինելու է աստղագիտության նոր վերելքի շրջան եւ որ նոր օրենքներ հայտնաբերվելու են ոչ միայն 21-ի այլ նույնիսկ 31-րդ դարում քանի որ շատ գիտնականներ են կարծիքին են որ բոլոր օրենքները արդեն հայտնաբերված են մենք տեսնում ենք որ այդպես չի համբարձումանը ինչպես միշտ մարգարեանում է Շատ լավ բան ասացիք, պարոն Գիչյան, հետաքրքիր էր, երբ ուսումնասիրում էի նրան, մի հետաքրքիր ֆրազ գտա, որտեղ ասվում էր նա առաջին գիտնականն էր, ով հստակ ձևակերպել է տիեզերական մարմինների անհատական ակտիվության գաղափարը եւ սրանով իսկ կյանք է տվել տիեզերքին։ Այ եկեք, որքան էլ որ սա գեղեցիկ է ձևակերպված, բայց մի քիչ մանրամասնենք, հա, մեր քաղաքացիների համար, ինչ է սա նշանակում։ Մինչև համբարձումանը աստղոֆիզիկան հիմնվում էր ըմբոստի վրա, որ սկզբում եղել է քաոսը եւ այդ քաոսը Էմանուել Կանտն էր ձևակերպել որպես գազիոփոշու համատարած անծայրածիր օվկիանոս եւ այդ օվկիանոսում թափառումների պատճառով մասնիկների պիտի տեղտեղ առաջանային խտացումներ հենց որ միտեղ առաջացավ խտացում ապա մյուս կողմից պետք է նյութը հավաքվեր այդտեղ զուգողության օրենքի եւ այդպես պիտի ձևավորվեն աստղերը Համբարձումանը ցույց տվեց, որ պրոցեսները ճիշտ հակառակն են գնում եւ եթե այդ առաջի գաղափարով ինչպես պարոն Հարությունյանը ասաց որ ամբողջ տիեզերքի աստղերը համարում էին արարված ու դանդաղ տիեզերքը գնում էր դեպի ծերացումը, համբարձման առաջ անգամ ցույց տվեց մեր օրերում, մեր աչքի առաջ ծնվում են աստղեր, կյանքը, մահը եւ ծնունդը իրար հետ են եւ ցույց տվեց, որ աստղերը ոչ թե անհատապես են ծնվում, այլ ծնվում են ընտանիքներով, մի 1000 աստղ կամ ավելին մի մորից։ Եվ որ այդ աստղերը մարդկանց նման տարբեր տարիքում ունեն տարբեր բնավորություն։ Երիտասարդ հենց նոր ծնվածները բարի երեխայի պես կարծեք լաց են լինում։ Տարիքի հետ նրանք փոխում են իրենց ակտիվությունը, բայց միշտ անկայուն են, մինչև մի 10 միլիոն տարին անցնի։ 10 միլիոն տարուց հետո նրանք աշճանաբար գալիս են ավելի հասարակշիռ վիճակի, օրինակ մեր արեգակը 5 միլիարդ տարեկան է, եւ նա ծեր աստղ է, ու գոնե վերջի այդ 5 միլիարդ տարում նույնիսկ 2% չի պայծառացել կամ չի թույլատրել, թե չէ երկրից բան չեր մնա։ Իսկ այդ աստղերը օրվա մեջ մի քանի անգամ կարող են փոխել իրենց պայծառությունը, օրինակ 5 րոպեում մի աստղը, մի արեգակը դառնա 100 արեգակի ուժ ունեցող լուսատու։ 15 րոպե հետո հանգստանա։ Կարծեք թե փրշտած ու անցայ, օրվա մեջ դա կարող է մի քանի անգամ փրշտալ, ինչքան ուզի, պատահական։ Հետո նա ցույց տվեց, որ այդ մայրերը, որից այդ ծնվում են այդ աստղային խմբերը, դրանք կոչվեցին նրա դրած եզրույթով աստղասփուրներ, որ դրանք բոլորը պետք է ծնվեն ավելի կոմպակտ փոքր մարմիններից, որոնք ունեն շատ մեծ ծնող ուժ, դրան գալակտիկաների միջուկներն են։ Եվ եթե մինչև համբարձումանը կարծում են, թե որ սկզբից թեավորում են այդ 100-ը ձև գալակտիկաների թևերը,
հետո դրանք կոնդենսացում են կենտրոնում առաջանում միջուկը, ցույց որ միջուկը այն ծերն է, որի շուրջ պիտի բացվի գալակտիկայի այդ պարարաձև ծաղիկը, եւ այդ պրոցեսները այնքան հզոր են, որ այսօրվա ֆիզիկան չի կարող դրանք բացատրել, դրա համար հարկավոր են ֆիզիկական նոր պատկերացումներ, ժամանակատարածական, տարածային փոքրագույն ինտերվալների, միջակայքերի եւ շատ մեծ էներգիաների պարագայում։ Դա ուղղակի հեղափոխություն է մինչ այդ եղած տիեզերաճանության խնդիրներում։ Այո, հետաքրքիր է, երբ պարբերաբար մենք խոսում ենք մեծանունների մասին, ինչ որ ժամանակներ կան, որտեղ նրանց ինչ որ արմով հալածել են եւ այլն, բայց միշտ կարծում ես, որ սա ավելի շատ արվեստի մարդկանց է բնորոշ։ Ես հետաքրքիր էր մի պատմության, հա, պատմություն գտա, որի մանրամասները գուցե դուք ավելի հետաքրքիր կներկայացնեք, 36 թվականին, երբ արևի խավարումն է, հա, ինչ որ խումբ է ձևավորվել, որը գլխավորում էր Վիկտոր Համբարձումյանը եւ պիտի դիտեին արևի խավարումը, որը անպամած երկնքի պատճառով չի կայացել, սկսվել է մի ամբողջ թոհուբո, այսինքն գիտնականներ են կալանավորվել, նրան բազմիցս տարել են հարցաքննության։ Սա ի՞նչ պատմություն է եւ ինչու էին անգամ գիտնականներին, հա, սրան այս դաժան, չգիտեմ, բռնության ենթարկում, որովհետեւ ես գիտեմ, որ նաեւ Կոզիրյևին 10 տարի դատում են այդ պատմությունից հետո, ի՞նչ պատմություն է սա։ Ընդհանրապես այսպես էր, ասացին, եթե անպամած չլներ, միևնույնն է, ոչինչ չէր ստացվել։ Չէր ստացվելու, այո։ Այսինքն անպամատությունը, եւ գործիքները դուք անիմաստ ձեռք եք բերել։ Բոլոր գործիքները, բոլոր ծախսերը, որ արված են, իբր դրանք ճիշտ չէին արված, եւ փաստորեն ասում են, որ անպամատությունը փրկեց այդ ամբողջ էքսպեդիցիային, որը ոչինչ չէր ստացվել։ Բանն այն է, որ 30-ական թվականներին այնինչ որ կատարում էր խորհրդային միությունում բոլոր բնագավառներում, կատարում էր նաև գիտության բնագավառում եւ Համբարձումյանի գրեթե բոլոր ընկերներին, բավականին հայտնի աստղագետների ձերբակալեցին եւ նրանց մեծ մասին գնդակարեցին, նրանք այդպես էլ չվերադարձան։ Եվ կա պատմություն այն մասին, այսինքն ոչ թե կա պատմություն, այդ այդպես է եղել, որ նույնպեսի մի դատավարություն սկսվել է նաև Համբարձումյանի նկատմամբ։ Ըստ որում ելույթներ են ունեցել, դրան դատապարտել են, որ փաստորեն նա ոչնչացնում է, կազմալուծում է Լենինգրադյան ժամանակ հիմա Սանկտ Պետերբուրգի պետական համալսարանի աստղաֆիզիկայի ամբիոնը, այն ամբիոնը, որ Համբարձումյանը ստեղծել էր ինքը 27 տարեկանում, այսինքն դա առաջին աստղաֆիզիկայի ամբիոնն էր խորհրդային միությունում, Համբարձումյան դա ստեղծեց, դա ղեկավարեց բավականին երկար ժամանակ, եւ հաստորեն իր վրա այդպիսի մեղք էին բարդում, թե այդ ամբիոնը եւ նաեւ աստղադիտարանը Համբարձումյանի այդ ղեկավարման ոչ ճիշտ ձևի պատճառով աստիճանաբար անկում է ապրում։ Ըստ որում այդպես կար մի նաեւ մեկ մեղք, որ բարդում էր, դա այն էր, որ մի փոքր դիտակ ուղարկվել էր Հայաստան։ Հայաստան, դուք գիտեք, այստեղ ոչ հեռու գտնվում է Երևանի աստղադիտարանը, Թամայանի այսպես ճարտարապետության գծած եւ նախագծած, եւ այդտեղ աշխատում են, կատարում են դիտումներ։ Եվ ի՞նչ է գնացած, մի խոսքով չերկարացնեմ դրա մասին։ Պարզապես երկու կողմերը բավականին ելույթներ ունեցան եւ բավականին թեժ մարտեր ոչ ոքի եղավ եւ որոշեցին, որ 6 ամիս հետո պետք է շարունակվի այդ դատը։ Դա ասում եմ, բայց դա իրականում ժողով էր, որ այդ ժամանակ կատարում էր ժողովների միջոցով։ Եվ 6 ամիս հետո, ինչպես ինքը Համբարձումյանն էր պատմում, իր կողմնակիցները մի քիչ ավելի վատ էին պատրաստված, քան հակառակորդները, եւ հակառակորդները բավականին մեծ թափով հարձակում սկսեցին ընդմիջման ժամանակ, որից հետո պետք է իր կոմունակիցները խոսեն, դուրս էին եկել եւ իր կոմունակիցներից մեկը գնել էր այդ օրվա Պրավդա թերթը։ Ու հենց այդ օրը Համբարձումյանի բախտից, թե մեր բոլորի բախտից, տպագրվել էր փաստորեն կոմունիստական կուսակցության այդ օրգանում մի հոդված, որը վերաբերում էր այդ դատավարություններին, եւ նկարագրված էր ճիշտ այնպիսի մի դեպք, որը Համբարձումյանի եթե արգում։ Եվ այդ ընկերը, որ վերադարձավ ընդմիջումից հետո, ասեց, ես ուզում եմ ելույթ ունենալ, բայց ելույթ չեմ ունենա, ես կարդամ ես
թերթից ասում աղմուկը բարձացել ժողովից ինչ թերթը ինչ այստեղ թերթի տեղը ասեցա պրավդա թերթն է իսկ դա նշանակում էր որ որևէ մեկ որևէ այդպես չի կարող խոսել դրա դեմ ու նա սկսեց կարդալ այդ հոդվածը սկսեց կարդալ կարդաց կարդաց եւ այդ ընթացքում ընդամենը մի քանի 5 րոպեից հետո սկսեցին նրանք բաները դուրս գալ այսպես է եղել պատճառը փրկության հակառակորդները սկսեցին դուրս գալ դահլիճից Եթե այդպես համբարձումը փրկվեց, հակառակ դեպքում նա նույն բախտիներ արժանանում ինչ որ նրա ընկերները։ Ես շատ եի ուզում այդ պատմության, այսինքն այս թողու բոհի ավարտի վերջը դուք ներկայացնեիք, որովհետև ես վստահ եմ, որ յուրաքանչյուր մեկ ով կդիտի այս հաղորդումը, հաստատ պիտի որ հետաքրքրի նրան, թե ինչերի միջով են անցել եւ ոնց է փրկվել Վիկտոր Համբարձումյանը նման դաժան պատժից։ Դուք հիմա ասացիք քիչ առաջ երբ որ խոսում էիք, ասացիք նաեւ Կոզիրևին ձերբակայացին Կոզիրևը շատ մոտիկ ընկերներ էին։ Իմիջիայից ասեմ ձեզ շատ հետաքրքիր մի բան։ Նա փորձել է շատ հա գործ է ներդրել, որպեսզի կարողանա Կոզիրևին փրկի, բայց դե Կոզիրևը եւ համբարձումը երկուսն էլ համասարան չեն ընդունում։ Ընդունվելը սկզբից Գերցենյանման մանկավարժական ինստիտուտ, որովհետեւ Կոզիրևը գալիս էր արիստոկրատական ընտանիքից ինքը տեղ չուներ, համբարձումը ուշացումով էր գնացել քննությունը չէր հասցել եւ միասին տեղափոխվեցին համասարան։ Եվ իրենք միջև կյանքի վերջ բավականին մոտիկ էին։ Եվ ինչ տեղի ունեցավ։ Երբ որ տարան Կոզիրևին ձերբակալեցին, համբարձումյանը բավականին երիտասարդ, դեռ 20 քանի տարեկան, երևի այդ ժամանակ 29 տարեկան գրեց ԿԳԲ-ին նամակ արդարացնող Կոզիրևին։ Այսինքն ինքը սկսեց արդեն կրակի հետ խաղալ, այն ժամանակ այդպիսի բաներ չեն ներվում։ Բայց այնուամենայնիվ այս ժողովներից հետո քանի որ համբարձումանին չտարան, արդեն մեկ էլ պատերազմից հետո 48 թվականին նա նորից նամակ գրեց։ Եվ հետո Կոզիրևին արդարացեցին, հետո կա նույնիսկ բյուրականը եկել դրանից քան անգամ մեր մոտ սեմինարներ արել եւ այլն եւ այլն։ Եվ 10 տարի անիմաստ անցավ։ Եվ 10 տարի ինչ որ գիտնականի։ Բայց ընդ էլ գրեց նա իր դոկտորական դիսերտացիան։ Աքսորի ժամանակ վերադարձավ եւ այսինքն պաշտպանեց։ Ժամանակն իզուր չէր գնացել։ Շնորհակալություն ես մանրամասների համար, հետաքրքիր է պարոն Աբրահամյան, դուք որպես շատ երիտասարդ, հա, գիտաշատող, շատ երիտասարդ գիտությունների տեխնացու, ասացեք, խնդրեմ, ես վստահ եմ, որ բազում անուններ եք ուսումնասիրել, բայց ինչով կարող է առանձնահատուկ լինել ձեզ համար մեծն Վիկտոր Համբարձումյանը։ Մեծը Վիկտոր Համբարձումյանը իմ համար կարելի ասել իմ սկսեմ հետեւյալից, որ իմ տեխնատուրական աշխատանքի ես կարող զբաղվում եմ գալակտիկաների միջուկներով եւ առաջի գաղափարներից մեկը, որ միջուկների մասին խոսվեց, տրվել է Համբարձումյանի կողմից։ Եվ գաղափարը նրանում էր կայանում, որ իմ ավագ կոլեգաները նշեցին, որ սկզբնական շրջանում եղել է գերխիտ նյութ եւ գերխիտ նյութի հետեւանքով որոշակի ձև որոշակի շարժումների հետևակով առաջացել են պարուրաձև թևեր եւ ձևավորվել է գալակտիկան ինչպես նաեւ որոշ դեպքերում գալակտիկաների կրկնակի միջուկներ են առանձնացել իմ այսպես ասած տեխնատուրական եւ հետագա աշխատին նպատակներ իմ աշխատանքի հասկանալ թե ինչպիսի ակտիվություն ունի այդ միջուկները եւ Վիկտոր Համբարձումյանի դերը եւ ներդրումը համաշխարային աշխատության մեջ շատ մեծ է մասնավորապես այս ճյուղի ուղղությամբ որովհետեւ հենց այդ գաղափարի հիման վրա ստեղծվեցին մի շարք գաղափարներ որոնք եւ հակասում էին Համբարձումյանի տեսությանը եւ որոշ գիտնականներ կողմեին Համբարձումյանի տեսությանը եւ այս միջուկների ակտիվությունը կարող եմ միան ասել որ աստղագիտության մեջ ընդհանրապես տիեզերքում ակտիվ միջուկով գալակտիկաները համարվում են ամենա էներգետիկ աղբյուրները եւ ամենահետաքրքիր աղբյուրներն են որոնք այժմ ուսումնասիրում են աստղագետները եւ այդ գաղափարները ակտիվության առաջի անգամ տարվեց Վիկտոր Համբարձումյանի կողմից։ Իմ աշխատանքների մեջ ես միշտ շեշտադրում ունեմ Վիկտոր Համբարձումյանին, իմ համար նա հանճարեղ գիտնական է եւ կարելի ասել այն գիտնականն է, որը հետ իմ ձևավորման ընթացքում, ցավոք ես իրեն չեմ տեսել, եւ իմ ապագայի եւ իմ, այսպես ասած, գիտնական գործունեության համար մեծ նշանակություն է ունեցել։
Անշուշտ։ Հետաքրքիր է, ես այդքան էլ գաղափար չունեմ, վստահ եմ դուք ինձ ինֆորմացիա կտաք դրանից։ Գիտության մեջ երևի շատ գիտնականների տեսություններ գուցե հերքվել են, հա, ժամանակի ընթացքում, որովհետև նոր բան է բացահայտվել եւ այլն։ Կան այդպիսի տեսություններ Վիկտոր Համբարձումյանի կողմից, որոնք հերքվել են եւ պարզվել է, որ այլևս այդպես չէ, կամ չգիտեմ, դա սխալ հաշվարկ է եղել։ Իրականում ես ուզում եմ ասել, որ նախ Համբարձումյան միջև դրանց անցնելը կատարել է այնպիսի աշխատանքներ, այնպիսի հետազոտություններ ու հայտնագործություններ դեռ Լենինգրադի ժամանակաշրջանում, որ միջուկային ֆիզիկայում, մաթեմատիկայում, ընդհանրապես ֆիզիկայում հսկայական մեծ նշանակություն են ունեցել։ Դրանցից որևէ մեկը ոչ հերքվել է, ոչ միջև այսօր բոլորը համարում են, որ նրա աշխատությունը կապված տարական մասնիկների հետ քվանտային էլեկտրադինամիկայի, այսօր քվանտային էլեկտրադինամիկայի անկնակարելից մեկն է, նա կատարել Յովանենկոյի հետ։ Երբ որ այսօր կհաճախ կարող եք լսել, որ համբարձումյան այսինչ բանը ասել է, բայց այդպես չի հերքվել, այդպեսի բան չկա, կան բաներ, որոնք ապացուցված չեն, բայց այն նույն ձևով գոյություն ունեն, ինչ որ այսօր իբր թե ապացուցված տեսություններն են։ Հետաքրքիր է, յուրաքանչյուր մեկով ուսումնասիրում է, հա, աստղերը, գալակտիկան եւ այլն, ինքը այդ տեսությունների հետ, հա, հանդիպում է Վիկտոր Համբարձումյանի, այսինքն ուսուցանվում են այդ տեսություններով, թե սա ավելի փոքր միջավայրով է դառնում։ Բաներ կան, որոնք ուսուցանում են, խոսքը ասենք, այն ինչ որ ասած պարոն Պիկիչյանը կապված աստղերի առաջացման վերաբերյալ, որ դրանք աստղասփյուռներում են առաջանում, կասկած չկա, որ դրանք խմբերով են առաջանում, կասկած չկա, որ նրանք առաջանում են մեր ժամանակաշրջանում, կասկած չկա, միակ բանը, որոնք միջազգային այդպես գիտությունը կարծեք թե չի ընդունում, դա այն է, որ համբարձումյան ասում է, դրանք առաջանում են գերխիտ նյութի տրոհման միջոցով։ Այսինքն ավելի խիտ նյութը տրոհվում է, այնպես ինչպես մեր տիեզերքը, այսօր մենք բոլորս գիտենք, որ ընդարձակվում է, այսինքն ավելի խիտ վիճակից անցնում ավելի նոսր վիճակի, եթե այդպես ասենք, համբարձումյան այն կարծիքներ, որ ընդհանրապես բոլոր օբյեկտները, երարխիկ բոլոր մակարդակները, այդ օբյեկտները առաջանում են նույն ձևով, դա տրոհում է, ինչպես միջուկային ֆիզիկայում ասենք կան ռադիոակտիվ միջուկները, որոնք տրոհում են, որից առաջանում է ծանր եւ թեթեւ էլեմենտներ, նույնը կատարում է նաեւ բոլոր իերարխիկ մակարդակներում, այնպես որ չնայած կան մարդիկ, որոնք ասում են, որ համբարձումյանի այդ հետազոտությունները այսօր ունեն միայն պատմական նշանակություն, բայց ես համոզված եմ, շատ եմ համոզված, որ վաղ թե ուշ միևնույնն է վերադառնալու այն դրան։ Այսպես թե այնպես ժամանակը ցույց կտա, որ այն ինչ որ համբարձումյանն էր ասում, իրականում դա էր ճիշտը, ոչ թե այն ինչ որ այսօր պրոպագանդում են, ինչ որ այսօր գիտությունը այդ բնագավառում, այսինքն սև խորոշների բանի այդ հարցերը, որոնք շատ դարձել են շատ մոդայիկ, չնայած սև խորոշները առաջին անգամ դրանց մասին խոսել է 17-րդ դարում, բայց 21-րդ դարում դարձան ամենա այսպես պրոպագանդվող ուղղությունը։ Հետաքրքիր է, պարոն Պիկիչյան, ասացեք, խնդրեմ, Վիկտոր Համբարձումյանը թողել է լուրջ հետք աստղագիտության, տիեզերագիտության, չգիտեմ, հա, բնագավառում։ Այդ ես կուզեմ, որ դուք խոսեք նրա արած գործի մասին, նրա մինչ գալը, այսինքն մինչ նրանից առաջ ինչ ունեինք, ինչ ունեինք նրանից հետո եւ հիմա ինչ ունենք, նման մի անուն, մեկ ով կարող է նրան հավասար քայլել ու նրան նման տեսություններ մեջ բերել, հա, ունենք այդպիսի մեկը։ Նախ ասեմ, որ աստղաֆիզիկայում տեսություն հասկացողությունը շատ հարաբերական հասկացողություն է։ Ինչու՞։ Համբարձումյանի ամբողջ ներդրումը առաջին հերթին էր, որ նա կարողացավ ամբողջ աշխարհայացքը փոխել, որովհետև աստղագիտությունը դիտողական գիտություն է, և աստղագիտության մեջ նստած են հիմնականում ախտորոշիչ մեթոդները։ Օրինակ, հասարակ բան, մենք այսօր ունենք կոմպյուտերային տոմոգրաֆիա, բայց երևի քչերը գիտեն, որ առաջի տոմոգրաֆիկ խնդիրը համբարձումյանն է լուծել 38 թվականին։ Նա ցույց է տվել, որ այսինքն խնդիրը լուծել։ Այո, եթե նա ցույց է տվել, որ եթե ունենք աստղակույտ, որի մեջ ամեն աստղը շարժում է իր սեփական արագությամբ, սեփական տարածական ուղություններով, ահա, բայց մենք ունենք նրանց նկարը միայն հարթության վրա, ապա վերականգնել է այդ աստղերի արագությունների բաշխումը տարածության մեջ, 2D-ից անցել է 3D-ի։ Առաջի այդպիսի խնդիր լուծել է Վիկտոր Համբարձումյանը աստղակույտերի վերաբերյալ, ցույց տալով, որ եթե մենք ունենք տարածական շարժումներ աստղակույտի մեջ տարբեր աստղերի, ապա կարելի է
նրա հարթ պատկերով, որտեղ մենք միշտ դիտում ենք երկնակամարի հարթ պատկերը, վերականգնել արագությունների բաշխումը տարածության մեջ։ Եվ դա նարել է 38 թվականին, եւ դա հրապարակվել է Թագավորական Ակադեմիայի Լոնդոնի զեկույցներում, եւ դա ներկայացրել է այն ժամանակվա ամենահայտնի ֆիզիկոսներից Արթուր Էդինգտոնը։ Եվ երբ որ արդեն ուրեմն Մակկորմակը Նոբելյան մրցանակ ստացավ 73-ին, այդ երկու հոգուց մեկն էր նա, ապա մի տարի հետո նա իր ելույթում հատուկ նշեց, որ եթե հետևեին Համբարձումյանի 38 թվականի աշխատանքին, ապա այն ժամանակ արդեն կարելի էր տոմոգրաֆ ունենալ անգամ առանց կոմպյուտերի, եւ Համբարձումյանը այդ խնդիրը անալիտիկ էր լուծել, իսկ այսօրվա համակարգչային լուծումները բոլորը գնում են թվային բազմանդամ, օրինակ ապրոքսիմացիայով եւ այլն։ Համբարձումյանի դերը շատ-շատ մեծ է ոչ աստղագիտական բնագավառումն իմ տես, օրինակ նա մաթեմատիկական ֆիզիկայի ասպարեզում ամբողջ ուղղություն է բացել, նրա 42 թվին ներմուծած ինվարիանցիան սկզբունքը ասոր լայն տարածում ունի, ուրեմն տարբեր բնագավառներում, դինամիկ ծրագրավորման խնդիրներում եւ ուրիշ շատ խնդիրներում։ Հետո նա նոր մոտեցում ցույց տվեց, որ շեշտելով որ աստղագիտությունը դա ախտորոշիչ գիտություն է, ապա մենք պիտի կարողանանք հետևանքով վերականգնել պատճառը։ Եվ դա ուրեմն այսօր ամենաշատ տարածված, բայց ամենադժվար խնդիրներից է, քանի որ այստեղ չկա այն պատճառը, որից դու պիտի հետևանք հաշվարկես։ Իսկ այդ տեսություններ ասագիտության, օրինակ աստղերի մթնոլորտների ճառագայթում եւ այլն, դրանք բոլորը ինչ են անում, ասում ենք մենք գիտենք պատճառը, հաշվենք հետևանքը, հետո համատենք դիտողների հետ, եթե բռնեց լավ է, եթե չէ, տեսնենք ինչը փոխենք։ Համբարձումյանը հակառակ մոտեցում ցույց տվեց, մենք պատճառով առանց ավելորդ ենթադրությունների միայն ամենափոքրագույն բնական ուրեմն անվերապահ ճշմարտությունների ընդունումով վերականգնենք պատճառը, այսինքն այն ինչ որ անում է բժշկության դիագնոստիկան, նա այդպիսի դիագնոստեր ամբողջ տեսերքի համար, դրա համար նա հայտնաբերեց գաղափարներ, որ նրան դարձին հեղափոխական, եւ երբ որ ես ասում եմ, որ մի հատ Կոպեռնիկոս, մի հատ Համբարձումյան, ընդունում դա ես չեմ ասել, դա երբ որ Կոպեռնիկոսի 500-ամյա հոբելյանն էր, Միացյալ Նահանգների մեծ կոնֆերանսը, նրան նյութերի մեջ հատուկ գրեցին, ով էր այդ գինը, որ Կոպեռնիկոսյան գաղափարը, որ Կոպեռնիկոսյան հեղափոխականը Կոպեռնիկոսնում մեկ էլ Համբարձումյանն է, դրա համար որ դուք ասում եք հիմա Համբարձումյանը դե ինչ կարգի գիտնական ունենք, պարզ է որ երևի մի 200 տարի էլ դեռ չլինի աշխարհում նրա կարգի, եւ ինչ է տեղի ունենալու տեսերքի հետ, եթե մենք չունենանք այդպիսի անուն։ Ես իհարկե այդ բնագավառից ունեմ 0 ինֆորմացիա բնականաբար, բայց հետաքրքիր է գոնե թե հա հասկանալ, որ ի վերջո այս մարդու տեսությունները օգնում են նաև նոր գիտնականներին։ Ասենք որ տեսություն դա նշանակում է պատճառահետևանքային մաթեմատիկական ձևակերպված խնդիր։ Հա, նա ֆիզիկան առանց մաթեմատիկայի չի կարող, աստղագիտությունը չի կարող առանց ֆիզիկայի, առանց մաթեմատիկայի։ Դրա համար Համբարձումյանի պարագայում տեսություն ասելը այս բնագավառում աստղագիտության հարաբերական է, մենք պիտի ասենք գաղափարներ։ Նրա գաղափարները այնքան կենթանի են, ու նրանց միայն թույլ կողմը նա է, որ երբ որ Հայաստանը դարձավ անկախ, գիտության հանդեպ հետարակությունը խիստ նվազեց, եւ հայ գիտնականները ստիպված էին դրսի գրանտներով, դրամաշնորներով շարունակել գիտությունը, իսկ դրսինը դրսի երկներ երկում։ Իհարկե։ Դրա համար Համբարձումյանի ամբողջ գրած երկերը մնացին նույն ձևի սառեցված, բայց հայտնաբերված նոր երևույթները տիեզերքում բոլորը նրա տեսանկյունով շատ լավ մեկնաբանելի են, բայց հիմա մեկնաբանող չկա, որովհետեւ պատվիրող չկա։ Շատ լուրջ խնդրի է անդրադառնում։ Ես կարծում եմ Հարցյանը շարունակի այդ խնդիրը։ Այդ խնդիրը իհարկե հենց այստեղ չի, այս հաղորդման ընթացքում չի, որ բարձրաձայնվում է, որովհետև մենք այս վերջին շրջանում հատկապես բոլորս գիտենք, որ դրա մասին խոսում ենք, եւ դա ի վերջո ինչի կտանի մեզ, ասացեք խնդրեմ, հա, պարոն Հարությունյան, որովհետև այս խնդիրը արդեն բավական է դառնալ։ Ես միա շարունակեմ, պիկի չնե ասած մի դրվակ ներկայացնեմ, հետո խոսենք դրա մասին։ Համբարձումյանը ինչ որ ասեց Պիգիչյանը, վերաբերում էր այսպես կոչված հակադարձ խնդիրներին, նա մի հակադարձ նաև խնդիր էր լուծել ժամանակին, որը տպագրել էր գերմանական մի ֆիզիկական ամսագրում, ինքը ինչպես էր ասում, ասում էր աստղագետը կատարել է մաթեմատիկական խնդիր եւ տպագրել ֆիզիկայի ամսագրում, բնականաբար դա երկար ժամանակ անուշադրության մատնվեց, բայց դա պատերազմից առաջ էր, պատերազմից հետո այդ խնդիրը գտան, այդ հոդվածը գտան, դա շատ լայնացվեց, սկսեցին այդ ուղղությամբ զբաղվել,
ամբողջ մի մաթեմատիկական ուղղություն ստեղծվեց եւ հետո պատմում որ Համբարձումյան մի անգամ հանդիպում է մի միջազգային կոնգրեսներից մեկում մի շվեդ մաթեմատիկոսի որը որ իմանում է որ աստղաֆիզիկոս Համբարձումյանն է ստեղ հարցում է դուք այդ մաթեմատիկոս Համբարձումյանի բարեկամն եք հետո շատ ապշում է որ Համբարձումյանը ասում է որ այդ մաթեմատիկոս Համբարձումյանը ես եմ այսինքն այն խնդիրը որ ժամանակին լուծել էր եւ այդպեսի ընդհանուր համընդհանուր հետաքրքրության առաջացել դա ինքն է արել աստղագետն է արել հիմա վերադառնանք այսօրվա մեր կյանքին փաստորեն ցավոք սրտի մեր իրականության մեջ տեղի ունեցել արժեքների խեղաթյուրում արժեհամակարգն է փոխվել եւ եթե մեր երիտասարդության տարիներին բոլորը քիչ թե շատ այդպես ունակ երիտասարդները դպրոցավարտելուց հետո փորձում են գնալ գիտություն գիտությունով զբաղվել այսօր եթե ուշադրություն դարձնում եք հիմնականում գնում են բիզնեսի տնտեսագիտություն են սովորում կամ իրավաբանություն են սովորում մեր ժամանակ երբ որ ֆիզիկայի ֆակուլտետում ինչ որ մեկը կատարվում էր կամ դուրս էր մնում տնտեսագիտական տնտեսագիտության ֆակուլտետը մեծ հաջողությամբ վերցնում են իրեն ու որպես ուսանող հիմա ցավում եմ որ հակառակ պրոցեսը տեղի ունի դա ինչ է նշանակում դա նշանակում է որ մենք գիտության նկատմամբ պետական հոգացությունը կորցրել ենք Եվ գիտության նկատմամբ պետական հոգացության այդ կորուստը բերում է նրան, որ մենք գիտության բնագավառում սկսում ենք հետ մնալ։ Միջև այսօր հրատարակող աշխատանքների թվով դրանց որակով տարբեր տեղերում հրատարակում մենք մնում ենք բավականին բարձր մակարդակի վրա, բայց երբ որ նայում ենք դինամիկան, մենք տեսնում ենք, թե ինչպես է աստիճանաբար իջնում դա։ Իս դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ մենք կորցնում ենք նաև այն հնարավորությունները, որոնք կարող են օգտագործել երկրի պաշտպանությունը բարձրացնելու համար։ Երբ որ մենք ուշադրություն չենք դարձնում տեխնիկական մտածողությանը, գիտական մտածողությանը, ապա մենք վաղը չենք կարող, ասենք, անօթաչուներ արտադրել։ Իսկ այսօր կյանքը մեզ ստիպում է այդ ուղությամբ գնալ։ Դա սկսվեց մի ժամանակներում 90-ական թվականներին էլի մի զավեշտալի կամ մի այսպես տխուր պատմություն ասեմ երբ որ Հայաստանում սկսել էին այդպես ֆինանսավորել գիտությունը թեմատիկայի միջոցով Համբարձումյանը թեմա ներկայացրեց որպեսզի ինքնույնպես ֆինանսավորում ստանա եւ այդ թեման չանցավ Ու այն ժամանակ ես որոշ տեղերում ասացի Էդվորդ թվականին ասացի Դա 94-95 թվականներին էր Այն ժամանակ ես մի քանի տեղ ասացի եթե կա մի համակարգ գիտության ֆինանսավորման որտեղ Համբարձումյանի թեման չի ֆինանսավորում այդ համակարգը պետքա ստեղծողները պետքա մտածեն ոչ թե Համբարձումյանն է այդ սխալ այլ իր համակարգն է սխալ որտեղ Համբարձումյանը իր ամբողջ կյանքով իր գործնեությամբ ու իր ստեղծածով ցույց է տվել որ ինքը գիտություն է այսինքն գիտական ուղղություններ ստեղծող մարդը հսկայական միջազգային մակարդակի հանկարծ ստացվում է պես որ չի ֆինանսավորում դա իսկապես լացելու բան է եւ մեր ամբողջ դժբախտությունները աշխանաբար գալիս է հենց այդ մոտեցումներից այստեղ գիտեք Համբարձումյանի մասին մենք խոսում ենք որպես աստղագիտ, բայց ասեցի, նա մաթեմատիկոս է, նա կարծությունը մաթեմատիկական է, նա ֆիզիկոս է, որտեղ ֆիզիկա բնագարում հասկական աշխատանք է կատարել, նա փիլիսոփ է։ Եվ ասեմ, որ խորհրդային միության պատվիրակություններ, երբ որ գնում են միջազգային կոնգրեսների փիլիսոփայության բնագավառում, սովորաբար դրանց ղեկավարը լինում է Համբարձումյանը։ Որտեղ այն փիլիսոփայությունը այն ինչ որ Պիգիչյանն ասա, հա, աշխարհայացքը, այսինքն գաղափարը եւ գաղափարի հիմքը դա մոտեցումն է։ Ինչպես ենք տեսնում բնությունը, մեկը կարող է ասենք սեղան աթորե սարկում, վարպետ է։ Իրան պատվիրում եք, ասում եք, մի հատ սեղան պատրաստեք, նա պարզապես մեծ աթոր է պատրաստում, ոչ թե սեղան, որտեղ դրանից ավել չի տեսնում։ Իս մարդիկ կան, որ տեսնում են շատ ավելին, քան իրենք անում են։ Եվ փորձում են այդ տեսածը
դա վերադարձնել կյանք։ Համբարձում են մարդկանցից է, որ կարողանում էր նայել գիտությանը բոլորին ուրիշ տեսակետներից, որ կարողանում էր չտորորած ճանապարհներով գնալ, ստեղծում էր որոշակի ուղղություն և թողնում էր ուրիշներին, ուրիշները շարունակում էին դա, ինքանցում էր ուրիշ ուղղություն ստեղծելու։ Եվ այդպես բազմաթիվ ուղղություններ է ստեղծել։ Ես էստեղ մի բան էի ուզում ասել Համբարձումյանի մարդկային որակների մասին։ Տեսեք, 1965 թվականին առաջին անգամ Հայաստանում երիտասարդությունը ոտքի ելավ կապված գենոցիդի, 50-ամյակն էր և պահանջում էին մեր այսպես կոչված հողերը, որոնք միացել են Թուրքիայի տարածքում։ Եվ այն ժամանակ կառավարությունը ուրիշ մարդ չգտավ Համբարձումյանին, կանչեց, որ ելույթ ունենա, ու նա օպերայում մեծ ելույթ ունեցավ և այլն։ Երբ որ եկավ 88 թվականը և նորից սկսվեց ազգային զարթոնքի այն շրջանը, որ ցավոք շարտի ոչ ամենաճիշտ ճանապարհով գնաց, այդ ժամանակ էլ մեծ քանակությամբ այդպես միտինգներ են տեղի ունենում և նորից Համբարձումյանին կանչեց, Համբարձումյանը ելույթ ունեցավ օպերայի մոտ հավաքված մարդկանց համար։ Այն ժամանակ, երբ որ ինքը վերադարձավ այդ ելույթից հետո, հարցրեցինք, ասում ենք, բայց ձեզ հանգիստ եք զգում, չէ, արդեն ինչ-որ պետք էր ասեցիք, այդ հարցն է կարծեք թե լուսումը։ Ինքը այն ժամանակ մի բան ասեց, որ մեխվեց գլխիս մեջ, որ ասում է, այդ հարցը դեռ չի լուծվել, դա այն ժամանակ թվում էր, թե վաղը մյուս օրը լուծվելու է, ասեց, դա դեռ կտևի 15 տարի, 20 տարի, 30 տարի, ոնց 15-30 տարի, չէ, ասեց, դա արագ լուծվող հարց չէ։ Եվ հիմա ոչ մեկը դրա մասին չի հիշում, որ Համբարձումյանը ամենաակտիվ պայքարողներից մեկն էր, որը նույնիսկ 80-ans տարիքում հացադուլ հայտարարեց Սոս Սարգսյանի, Զորի Բալայանի և այդպես հոգով Մոսկվայում, Մոսկվայի հյուրանոցում ինքը խորհրդային միության այդպես մենք ասում ենք, հա, այն ժամանակ գերագույն խորհուրդ ենք ասում, դրա դեպուտատներ Հայաստանից, և նրանք հացադուլ հայտարարեցին այնտեղ։ Այսինքն Համբարձումյանը որևէ մի բնագավառում, որ կարևորություն է ներկայացրել մեր ժողովրդի համար, ինքը երբեք պասիվ չի եղել, ինքը ամեն ինչին մասնակցել է։ Եվ հնարավորին իր ուժերը ներդրել է, որ այս կամ այն հարցի լուծում գտնի։ Եվ այն, որ մենք այսօր ունենք հզոր ակադեմիա, որ այսօր ցավոք շարքը նույնպես փորձում են ոչնչացնել, այն, որ զարգացել են ֆիզիկայի ուղղությունները, միայն բյուրականի աշխատային ծնվել է 4 ինստիտուտ։ Դրանք բոլորը Համբարձումյանի կազմակերպչական շնորհքն են եղել, և ինքը միշտ հասկացել է, որ այդ ամեն ինչը պետք է մեր հանրապետությանը, պետք է մեր ժողովրդին։ Այնքան շատ ճիշտ դիտարկումներ եք անում, հիմա որ փորձում եմ, այսպես ասած, հա, մաղել, դասավորել իմ մեջ որպես ավելի երիտասարդ ծերունդի ներկայացուցիչ, ես պարբերաբար հասկանում եմ, որ որքան ենք մենք արժե զրկում այն անունները, որոնք ժամանակին հեղինակություն են եղել հայ ազգի համար։ Այսինքն, անդրադառնալով այս հաղորդման ձևաչափում բազում անունների, այս անունները բերել են փառք, պատիվ, հեղինակություն, հարգանքային, մինչդեռ մենք ամեն ինչ անում ենք ոչնչացնելու, այնինչ նրանք ստեղծել են։ Եվ չգիտես ինչու ոչնչացնելու դեպքում ոչ միայն նորը չենք կառուցում, կամ այդ հնի վրա դրված ավելի լավը չենք կառուցում, մենք պարզապես ոչնչացնում ենք անուններ, որոնք ամբողջ աշխարհի համար կարող են հեղինակություն լինել։ Ես չգիտեմ էլ սրա լուծումը որն է իհարկե, որովհետև դուք ասում եք, որ նա որևէ ոլորտում, հա, անտարբեր չէր լինում, իհարկե նրա դասյարակությունից արդեն երբ ուսումնասիրում ես, հասկանում ես, թե ինչ ընտանիքից էր, եւ այդ պատասխանատվությունը, եւ այդ հարգանքը իր հողի նկատմամբ, հա, իր հայրենասիրությունը, կարծում եմ բոլորն են նկատել, հոր պատասխանատվությունը տաղանդավոր երեխայի նկատմամբ, որ մի փոքր տաղանդ է տեսել եւ բնականաբար սկսել է զարգացնել, ու այդ մարդը բերել է լուրջ անուն։ Այսօր մենք դա ոչնչացնում ենք։ Ամեն անգամ մեր գլխին գալիս է մի սարսափելի պատմություն, իդեմս այս պատերազմի, մենք խոսում ենք անութաչուներից, որոնք մեր երիտասարդների կյանքը խլեցին, այսինքն այն հերոսների, որոնց դեմ, եթե դրանք չլինեին, գուցե պարտություն չլիներ,
Բայց հենց դա լինում է այդ սարսափելի աղետը։ Այդ ժամանակ մենք հասկանում ենք, որ այ գիտության մեջ պետք է ներդրումներ անել, պետք է այդ մարդկանց գնահատել։ Ուզում եմ հասկանալ հիմա է այդ ուշադրությունը ձևավորվել, թե ինչ եք անում, ինչ պայքար եք մղում։ Հետևյալը, որ ցավալի է, որ պայքարը մեր գիտնականների, եթե երիտասարդ գիտնականների, ինչպես նաև մեծ ցերունդի գիտնականների քանակը հիմա պակասել է, եւ պայքարը մենք հնարավոր տարբերակով փորձում ենք կատարել, բայց ցավալի է այն, որ երիտասարդների մի մասը, քանի որ մեր երիտասարդները հայ ցերունդի մեջ մտած է, որ իրենք բավականին խելացի են, արտասահմանյան գրանտների միջոցով կարողանում են շատ լավ տեղեր գրավել եւ շատ լավ ֆինանսավորման ստանալ, ով հնարավորություն ունի, կարելի ասել, գնում է արտասահման, բայց այն մարդիկ, որոնք մնում են, փորձում են ինչ-որ մի բան անել, բայց գնալով, պակասելով, քանակը մեր պակասելով, մենք վերջիվերջո մենք հասել ենք այն սահմանին, որ յետադարձ ճանապարհ, եթե մի փոքր էլ մենք հապաղենք, մենք այլևս գիտությունը կկորցնենք, որովհետև այնպիսի իրավիճակ է, որ այսօր գիտնականը մասնավորապես իմ վրա վերցնեմ, ես ոչ միան աշխատում եմ բյուրականի աշխատիտարանում, տարբեր գործունեություններ եմ կատարում, ունեմ գրանտներ, արտասահմանյան գրանտներ, ինչպես նաև դասավանդում եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ավագ դպրոցում, այսինքն փորձում եմ իմ առօրյան որոշակի ֆինանսական բեռը թեթևացնել, բայց դա բնականաբար դա միանշանակ բերում է իմ գիտական ներդրման փոքրացման, որովհետև ես զբաղվում եմ իմ գործունեությունը մի փոքր փոքրանում է գիտության մեջ։ Մասնատում եք ձեզ այդ մասնատում եմ, այո, քիչ ժամանակ եք իսկ եթե ֆինանսավորման մի փոքր ավելացում լինի, այսօրվա գիտնականը կզբաղվի գիտությամբ, բժիշկը կզբաղվի իր գործով, ուսուցիչը կզբաղվի իր գործով, եւ վերջի վերջում մենք ունենանք որոշակի առաջընթաց, բայց կարող եմ ցավով ասել, դա մոտակա մոտ 10-15, կարելի ասել 15 տարին տեղի չի ունենա, որովհետեւ հիմա ֆինանսավորումը, եթե մենք սկսենք, մեզ պետք է նոր կադրեր, իսկ նոր կադրեր պատրաստելու համար, որպեսզի երիտասարդը ավարտի համալսարանը, իր գործունեությունը ծավալի եւ վերջի վերջո դառնա կայացած գիտնական, բավականին ժամանակ է պետք։ Իսկ դրա համար մեզ, իմ կարծիքով, ոչ միայն պետք է ֆինանսավորման մասին մտածել, նաև պետք է հնարավորություն ստեղծել արդեն կայացած գիտնականներին, որոշ կայացած գիտնականներին յետ վերադարձնել արտասահմանից եւ կարողանալ այդ գիտնականներին պատշաճ ապահովել իրենց գործունեությունը, որը ինձ թվում է, եթե կարողանանք դա կատարել, որոշակի ժամանակահատված հետո մենք կունենանք լավ գիտություն եւ վերջիվերջո չեն կանգնի այսպիսի աղետալի վիճակում, եւ որ մենք 2020 թվականի սեպտեմբերից սկսած ունեցանք Արցախի կորուստ, ունեցանք եւ ունեցանք ամենակարևորը, շատ մեծ զոհեր եւ արդյունքը շատ կարելի ասել անօգնություն։ Ունենալով քաջեր, բայց մենք փոխարենը չունեցանք այն, ինչով կարող էինք, այո, հավասար մարտեր մղել։ Հետաքրքիր է, ես պարբերաբար, երբ դա ռադիոյով է երբեմն լինում եւ երբեմն մենք լսում ենք շատ գիտնականների անուններ, չգիտեմ, բանկոմատը ստեղծել է հայ, այսինչը ստեղծել է հայ, եւ դրանք շատ են, հիմա չեմ ուզում թվել, բայց երբ մենք անընդհատ լսում ենք այդ հայի անունները, որ ստեղծել են աշխարհի համար պիտանի ամենակարևոր ինչ որ երևույթներ, դու հասկանում ես, որ այդ մարդը չի ապրել Հայաստանում։ Եվ երբեմն շատերը, մեր հայրենակիցները ասում են ցավով, բայց գուցե սա իրողություն է, որ այ եթե ապրեր Հայաստանում, գուցե եւ չստեղծեր։ Սա մի շատ ցավալի, բայց հատկապես երիտասարդ սերնդի կողմից, այսպես ասած, թեորեմա է արդեն ապացուցված, որ մենք էլ ենք համաձայնում։ Այսինքն, երբ ես խոսում եմ այստեղ շատ մտավորականների, արվեստագետների եւ հիմա արդեն գիտնականների մասին, ես հասկանում եմ, որ իրապես այն հաջողությունները, որոնք ունեցել են դրսում, ոչ հայրենիքի ներսում։ Հիմա դուք որպես ավակ սերնդի ներկայացուցիչ, ով շատ լավ գիտեր անկախությունից առաջ, ինչ էր, ինչ որակեր եւ հա, ինչ էր նշանակում կառավարություն, գիտություն, կառավարություն, մշակույթ, այս փող համաձայնեցված աշխատանքը, այսօր դա իսպար բացակայում է եւ ոչ միայն գիտնականների ոլորտում, այլ մշակույթի ոլորտում, կրթության ոլորտում չկա այդ կապը, փող կապը, հա, մենք առանձին ինչ որ sense սպեկտրներով աշխատում ենք։ Ինչ անել, խորուրդ տվեք, ասեք, որտեղից պետք է սկսել, ինչ պետք է անել, չգիտեմ, կադրերի խնդիր ունենք, ֆինանսավորման խնդիր ունենք, հարգանքի խնդիր ունենք, ամեն ինչ
կա, ես շատ եմ խնդրում ձեզ, որ հիմա դրա մասին բարձրաձայնեք։ Ես հիշեցնեմ Համարծումյանի մահվանից առաջ գրած նամակը։ Նա ասաց, որ մենք պետք է շարունակենք հետևել մեր մոտ զարգացված գաղափարները եւ շարունակել ու չխափվել ցանկացած ֆինանսավորման, որ գալիս է նոր մոդայի բերումով, օրինակ կոսմոլոգիայով։ Նոն այդպես գրել է, չծախվեք։ Իր արխիվում դա կա, դրված է։ Մեծ մոդերացիա կա, որ այն ինչ որ դրսում է, միշտ լավ է։ Բայց մենք 70-ական թվականներին Բյուրականի աշխատանը համարում էր աշխարհի աստղաֆիզիկական մայրաքաղաք։ Ինչի՞, որովհետև Համբարձումյան առաջամարտիկ էր նոր գաղափարների գծով, նա մենակ էր, բոլորը ամբողջ աշխարհը նրան դեմ էր, բայց ամեն հաջորդ տարի նրա կոմունակիստների թիվը ավելանում էր, մինչև իսպար նրա գաղափարները մտան որպես ամենաառորիակը։ Դրա համար, երբ որ անգամ միջազգային հասարակության միության, ուրեմն գլխավոր խորհուրդը ընտրվում էր, 4 տարին մեկ է դա լինում, անպայման ամբողջ կազմով գալիս էր բյուրական 70-ականներին։ Նրանք գոնե երկու շաբաթ մնում էին բյուրականում, որպեսզի գոնե մի ժամով, մի կամ երկու անգամ հանդիպեն ու խորհրդակցեն Համբարձումյանի հետ։ Համբարձումյանը եղել էր ժամանակին, ուրեմն նախագահ միջազգային հասարակության միության, իսկ 68-ից 72 թիվը նա երկու անգամ ընտրվեց նաև համաշխարհային գիտական միությունների խորհրդի նախագահ։ Դա եզակի պաշտոն է, վերաբերում է ամբողջ աշխարհի գիտությանը։ Դրա համար եմ ասում, որ համարում էր աստղաֆիզիկական մայրաքաղաքը, բայց հետո անկախացումից հետո համարեցին, որ մենք պիտի հետևենք դրսին։ Իսկ դուրսը երկում էր ասի Համբարձումյանի կողմից ջախջախած տեսակետը, ու այսօր էլ մեր ասագիությունը և դրսի և մեր ներսի գնում է այդ ուղությամբ։ Միայն մի քանի մեծ սերնդի ներկայացուցիչներ, ուրեմն դեռ մնում են գաղափարներին, և դա ինչ է նշանակում, որ նոր, չնայած նոր դիտողական նյութը բոլորը Համբարձումյանի օգտին են խոսում, բայց այդ տեսությունը ասված, երբ որ դուք պիտի պատճառահետևանքային մաթեմատիկական տեսություն կառուցեք, մնում է հին ֆիզիկայի մակարդակում, իսկ Համբարձումյանին պետք է նոր ֆիզիկա։ Այո։ Դա է պատճառը, որ մենք ասում ենք, որ այդ գաղափարները մնում են սառեցված, եւ այս առումով Համբարձումյանի համբավը դեռ չի եկել։ Չնայած նա այդքան ամենանշանավոր ասագետն է 20-րդ դարի, բայց նրա համբավը դեռ գալու է, որովհետեւ անթադ դիտողական նոր հնարավորությունները տալիս են նոր նյութեր, իսկ նոր նյութը խոսում են միշտ ավելի առաջադեմ նրա գաղափարների օգտին։ Համբարձումյան առաջամարտիկ էր։ Իսկ մենք այսօր գաղութացված գիտություն ունենք, որովհետև մենք ստիպված ենք շարունակել դրսի հետ համագործակցել եւ մեր գաղափարներից հրաժարվել, որը հենց հակասում էր Համբարձումյանի թողած կտակին, որ այսպես չծախվեք։ Փոքր դրվագ ավելացնեմ, շատ հետաքրքիր զավեշտական բաներ եկել են, եթե չեմ սխալվում, 86 թվականներ կամ 87 թվականներ եկել էր միջազգային աստղագիտական միության այդ ժամանակվա այդ միության պրեզիդենտը Սահադեն, եւ բյուրականում այդպիսի գյուղում հատկապես մի լուր էր շրջում, մենք սիրում ենք նաեւ առասպելներ ստեղծել, լավ բան է, ասում են աշխարհի պրեզիդենտ եկել է մեր Համբարձումյանից խորհուրդ հարցնելու, որտեղ իսկ ապել եկել են, որ քննարկեն Համբարձումյանի հետ, թե հաջորդ պրեզիդենտ ում արժի ընտրել։ Ու երկու ամիս այդ Հայաստանում էր, լավ հիշում եմ, պիտի չանել երևի Սահադեին, իսկ միջև դա ինչ որ ուզում էի ասել, կապված էր արտասահման գնալու հետ, որ հիմա սիրում են արտասահման գնալ։ Համբարձումյանը Հայաստան եկավ 35 տարեկանում, ըստ որում նա թողեց այնպիսի հնարավորություններ, որտեղ նա այդ ժամանակ արդեն Լենինգրադի համալսանի պրոռեկտորն էր գիտության գծով, շատ մեծ հեղինակություն ուներ Ռուսաստանում, Խորհրդային Միությունում, եւ ինքը ուներ շատ մեծ հնարավորություններ այնտեղ հնարավորներ օգտագործը, ռուսական կամ խորհրդային բոլոր տիպի հնարավորություններ օգտագործը, բայց նա թողեց եկավ Հայաստան։ Եկավ Հայաստան, ըստ որում այսպես տեղի ունեցավ դա, Օրբելին էր իրեն հրավիրել, Հովսեփ Օրբելին, որ դարձավ Ակադեմիայի պրեզիդենտ առաջին Հայաստանի, ասել էր, որ այսպես նրանք երկուսն էլ Լենինգրադում էին, չէ՞, Օրբելին Էրմիտաժի տնօրենն էր, Համբարձումյանը պրոժեկտորներ համալսարանի, բայց նրանց տարիքների տարբերությունը բավականին մեծ էր։ Համբարձումյանը պատմում էր, որ Օրբելին իրեն մի անգամ ճանապարհին հանդիպեց, ասաց, ուզում ենք Հայաստանում գիտությունների ազգային
ազգային չէին ասում, ազգային հավետով, գիտությունների ակադեմիա ստեղծենք, դուք կուզենաք մասնակցել, կարող եք գալ տարվա մեջ 1 ամիս, 2 ամիս Հայաստան, հետո նորից վերադառնաք, համարցման է ժամանակ ասել, որ եթե ինձ համար Հայաստանի գիտությունների ակադեմիայում թեկուզ մի պաշտոն գիտական, ավագ գիտաշխատողի տիպի լինի, ես կտեղափոխեմ Հայաստան. Եվ իսկապես նա տեղափոխվեց Հայաստան. Առաջի կազմից մեջ շատ մեծ էր ռուսաստանաբնակ հայ գիտնականների քանակը. Նրանցից միայն Համբարձումյանն է, որ մնաց այստեղ Հայաստանում. Եկավ, հաստատվեց ընտանիքով եւ մնաց Հայաստանում. Ու Ալիխանյանը, փոքր եղբայրը, նույնպես շատ է լինում այստեղ, բայց ոչ այնպես, ինչպես Համբարձումյանը. Այնպես որ մենք այսօր երիտասարդները շատ ձգտում են դուրս հնարավորություններ ստանալու պատճառով։ Համբարձումյան հնարավորությունը թողեց, եկավ Հայաստան։ Երբ որ խոսում ենք Համբարձումյանի մասին, շատ կարևոր է այն հայրենասիրական մղումները, որ ուներ ինքը, հայրենասիրությունը, որ կար, ասենք Ղարաբաղի հարց կար, կամ չգիտեմ, գենոցիդի հարց կար, տարբեր բաներ կար, բայց դրանք այսպես էպիզոդներ էին, իսկ իրականում իր ամբողջ կյանքը, իր ամբողջ գործնեությունը դա հայրենասիրական մի մեծ պատմություն է, սկսած նրանից, որ նա տեղափոխվեց Հայաստան։ Այսինքն մենք այսօր ունենք հակառակ պրոցես Հայաստանը դատարկելու, որ ես վախենում եմ, որ այդ պրոցեսը նույնիսկ կարող է ավելի վտանգավոր դառնալ, հագնանալ դա։ Իսկ այն ժամանակ ճիշտ է, երկիր էր, փակ երկիր էր, երկրի մեջ էր տեղաշարժերը գնում եւ հիմնավորը ազատ գնում են, ու դրա համար ամեն մեկը փորձում է գնալ իր ճակատագիրը դասավորելու։ Մի ժամանակ կար թերթ լիտերատուրնա գազետա, ու ինքը ունեն մի այսպիսի խորագիր, կոչվում էր «Վապրոս Ռիբրոմ»։ Հիմա ես մի ժամանակ ասում եմ, եթե այդ շարքից ամեն մեկը փորձում է ինքը իրան փրկել, արդյոք ազգն է փրկվում։ Ոչ, ազգը փրկվում է, եթե ազգն է փորձում ինքը իրան փրկել։ Եթե մենք ամեն մեկս փորձենք մեզ փրկել, գնալ ամեն մեկս, տեսեք, ցույց է տալիս։ Պարոն Հարությունյան, շատ լավ բան եք ասում, բայց վաղուց ի վեր ես նկատել եմ, որ մեր հայ ազգի մոտ թիմային աշխատանքի գիտակցումը զրոական մակարդակի է։ Այն ինչ որ մենք անում ենք երբևէ մեր իրականության մեջ, մեր բնագավառում, մեր գործի մեջ, մենք անում ենք անհատապես մեզ ցուցադրելու համար։ Եթե լինի թիմային գիտակցություն, եթե դու հասկանում ես, որ ես քո արարքը քեզ համար գուցե լավ է, բայց կարող է խանգարել թիմակցին, եւ դու չանես դա, չնայած որ դա քեզ կարող է անուն բերել։ Այսա կլինի թիմային գիտակցություն, եւ եթե բոլորը այսպես շղթայաբար, հա, այս վարակվեն այս էներգիայով, գուցե ինչ-որ բան փրկվի, բայց վաղուց ի վեր մեր իրականության մեջ չկա թիմային գիտակցում։ Ինչ անել, որ դա նորից հիշենք Համբարձումյանին։ Նորից հիշենք 73 թվականին մեր ֆուտբոլային ակումբը Արարատը դարձավ, չէի ուզում այդ մեջ բերումն անել, այդ չեմպիոն դարձավ, Համբարձումյան մի անգամ այդ բան ասեց, ասեց, մենք միշտ ուժեղ ենք անհատական սպորտաձևերում, առաջի դեպքն է, երբ որ մենք կոլեկտիվ սպորտաձևով հաջողության հասանք, պետք է այնպես անել, որ մենք կարողանանք կոլեկտիվ բոլոր այդպիսի ոլորտներում հաջողության հասնել, եւ դրա միակ լուծումը նաե, որ ամեն մեկս դիմացին հարգենք եւ կարողանանք լսել։ Այո, կարելի է, ես մի օրինակ բերեմ, այս էլի նույն Համբարձումյանից, ուրեմն չնայած նա միջազգային գիտական միության նախագահն էր, բայց ինքը արդեն, քանի որ առաջամարտիկ էր, նա տեսավ, որ նոր գաղափարները հրատարակել այսօրվա գիտական ընդունված ամսագրերում շատ դժվար է, որովհետև հանդիպումը հուշ դեմադրության, որովհետև գիտությունը սիրում է ստանդարտ, գիտական ամսագրերը սիրում են ստանդարտ հոդվածներ տպել, թեկուզ միջակ, բայց հենց որ կա ըստեյության նորություն, միշտ դու հանդիպում ես մի գրախոսի, որը հիմքից դեմ է, չնայած այդ բնագավառը։ Դրա համար Համբարձումյանը ինչ արեց, նա հիմնադրեց Սովետ միության երկրորդ ասիական ամսագիրը, մեկը գալիս էր Ասրամիսկի ժուրնալը Մոսկվայի ցարի ժամանակից, երկրորդ ամսագիրը աստրոֆիզիկան, նա հիմնադրեց 65 թվականին բյուրականում, եւ դա դարձավ սովետական միության, ուրեմն երկրորդ համյութենական աստրոֆիզիկական ամսագիրը, որտեղ նա հենց զարգացրեց բյուրականի կոլեկտիվ գիտական աշխատանքի պտուղների հրատարակումը։
Ու դրանով յուրաքանչյուր աշխատանը տվեց շատ մեծ ուրեմն բեղուն արդյունքներ։ Օրինակ Մարկարյանի գալակտիկաները, որ դրանից հետո այսօր աշխարհում շատ դիտող աստղագետներ ավելի շատ Մարկարյանին գիտեն, քան թե Համբարձումյանին, որովհետև նրանք զբաղված են, ասենք, ավելի գործնական դիտողական նյութով կապված հնարավորությունների հետ։ Բայց այնուամենայնիվ այդ ամբողջ գաղափարական հենքը ու ամբողջ ուսուցիչը էլի մնաց Համբարձումյանը։ Բայց նա կարողացավ յուրաքանչյուրի կոլեկտիվը դարձնել համաշխարհային այդ ամսագրի միջոցով։ Այսօր էլ եթե ռոպագանդվի կոլեկտիվիզմը, կլինի կոլեկտիվիզմ, բայց այսօր ընդհանրապես ռոպագանդա չկա, ոչ ազգային, հա, ոչ միասնական։ Բացառապես։ Այո, ինքնաբավ մարդով իրապես վստահ է իր, չգիտեմ, տաղանդի վրա, շնորհքի վրա, ինքը միայն իր մասին չի մտածում, մտածում է թիմի մասին, ոլորտի մասին, ինչ անել, որ այդ ոլորտը էլ ավելի զարգանա, որպեսզի ոչ միայն իր թիմին եւ անձամբ իրեն բնականաբար հաջողություն կբերի, այլ նաեւ իր ազգին։ Երբ մենք մի քիչ կոնտեքստից դուրս է, բայց անընդհատ այս ընթացքում երբ լսում ենք, որ հիմա ավելի կդատարկվի Հայաստանը, հիմա ավելի մեծ հոսք կլինի հատկապես երիտասարդների եւ մեր թշնամիները կարող են բույն դնել այստեղ, ես փորձում եմ իհարկե չգիտեմ, հավատում եմ դրան թե չէ, բայց միշտ դրան հակադարձում եմ հետևյալ խոսքով, ասում եմ, որ եթե աշխարհի բոլոր հայերը որոշեն գալ այստեղ, ես կարծում եմ, որևէ թշնամի չի համարձակվի ոտք դնել այս երկիր, որովհետև այդ ժամանակ գուցե մի քիչ էներգետիկ կլինի դա, չգիտեմ, տեզերքի հետ կապով ոնց կլինի, բայց կկարողանանք այնքան շատ լինել եւ այնքան մեծ լինի թիմային գիտակցությունը ազգը փրկելու, որ այ եթե մի անգամ կարողանանք մեր ազգը փրկել, ես վստահ եմ, որ շղթայաբար կսկսեն այդ թիմային աշխատանքները յուրաքանչյուր ոլորտում, որովհետև երբ ես շատ ավելի փոքր էի ու լսում էի գիտնական, գիտաշխատող, ես կարծում էի, որ դա մի շատ հեռու նրան անհասանելի մեկն է, որին չի կարելի անգամ տեսնել, բարևել, դա ինչ-որ մի մարդ չէ, մի խոսքով, չգիտեմ, ինչ-որ երևույթ է, որն ապրում է ինչ-որ տեղ, որի անունը գիտնական է, եւ այդ հարգանքը, այդ մոտեցումը կարծում եմ կար հասարակության կողմից։ Հիմա մենք կարծում ենք, որ գիտնական, դե գիտնական եք, լավ, իսկ ուրիշ որտեղ եք աշխատում ձևաչափով, այսօր կա այս իրողությունը։ Շնորհակալ եմ ձեզ, որ այսօր մեր հաղորդման հյուրն էիք։ Շնորհակալություն այսքան շատ տեղեկություն տալու մեծ ըն Վիկտոր Համբարձումյանի մասին։ Իսկ ես ուզում եմ ամփոփել այսօրվա մեր հաղորդումը եւ ասել, որ նա մի մեծ աստղ է երկնքում, որ իհարկե հեղինակություն է բերում հայ ազգին, եւ տա աստված, որ Վիկտոր Համբարձումյան անունները շատ ու շատ լինեն, եւ ի վերջո մենք առաջ գնալով դեպի անցյալ կարողանանք վերարժեվորել, գտնել այն մեծամեծ անունները, դարձնել մեզ համար հեղինակություն, դարձնել մեզ համար հերոս եւ ստեղծել նորը, ավելի լավը, ավելի ամուրը։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել ժողովրդական արվեստի թանգարանին այս տաղավարը մեզ տրամադրելու համար։ Ցտեսություն։